Վերջյանունը Կարենին էր, Մանուկյան Կարեն Արայիկի։ Ու էլ չգիտեմ ինչոս մունք ապրա, ինչ ապրումներ։ Երեք ամիս է Արայիկը դողացող շուրթերով ու տագնապով էր շշնջում որդու անունը։ Խաղաղվեց միայն, երբ Մանուկյան Կարեն անուն ազգանունը լսեց Բաքվից եկող ինքնաթիռից, 19 տարեկան որդին ազատվել է գերությունից։ Ոայ, չեմ կարա նկարագրեմ, ինչ մեծ ուրախություն էր, չեմ կարա։ Մանուկյանների տնից ծիծաղը խրովել գնացել էր, հիմա ամեն տեղ աչքալուսանք են տալիս, յուղացներից մեկը յասամանի տնկիով է շնորհավորել, ծառը Կարենի հորաքույրն է տնկում, հագին կարմիր շապիկ կա, ոտքերին ծիրանագույն կապույտ, ազատության ծառը հայրենի Սիփանիկում հաստատ կկպչի։ Կարենին փետրվարի 9-ին են 4 այլ գերու հետ հայրենիք վերադարձրել, տեղափոխել հոսպիտալ։ Գերության օրերից չի խոսել, բայց Արայիկը գիտի հայի օրը Բաքվի բանտում։ Շատ գերիների եմ ես հանդիպել, հյուծված, տանջված, բայց նայելով տղայիս իր ամբողջական այդ կազմին, այս պահի վիճակին, հասկանում եմ, որ ինքը վատ չի։ Որդուն տուն բերելու համար օրերով եղել է Արցախում, ամեն բան արել ռուս խաղապահների հրամանատար Ռուստամ Մուրադովին անձամբ հանդիպելու համար։ Հիմնական շարժառիթը Մուրադովն էր, որ մեր գերիները թեկուզ և քիչ վերադառնում են հայրենիք։ Փետրվարի 9-ից ժամանակ այս տանը նորից թրչում է, չնայած դուխիկ տատը էլի հաշվում է ժամերը, թորը պիտի տուն գա, թվում է իր 93 տարին ավելի արագ է անցել։ Կարենի մեդալների պատվոգրերի կողքին հոր գրած բանաստեղծությունն է, գրել է երբ որդու գերեվարվելուց 3 ամիս անց 3 առաջին անգամ, աչքերին քուն է եկել։ Բարի օր, հետո կզանգեմ, հա։ Հա, լավ, կանձս։ Կարենը մեր գերիներից մեկի ծնողների համար է լուր բերել, ինքն ու Նարեկ անունով մի տղա եղել են նույն խցում, Արայիկը Նարեկի ծնողներին է փոխանցել նրանց որդու նկարածները, որ մնացել էին Կարենի գրպանում, 10 սանտիմետր թղթի վրա 19 տարեկան տղան անապ կարոտն է նկարել, Բաքվում սև մատիտով, հեկական գունավոր նոր տարին։ Տանկանշն էր կան չէ երեխեքին, ծկել էր դեպի տուն, ընտանիք, նոր տարի, այդ տպավորությունն էր, այդ փոքրիկ այդ նկարները Կարենի մոտ էր մնացել, մինչև հասել էր տուն։ Կարունը մոտենում է Սիփանիկում, արագիլները վերադարձել են։ Աննա Հովանիսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։